ես օրինապես քաղաքացի եմ, բայց այն օրենքը, այն որոշումները, որ պետքն է ներկայացվել անհատացու վարորդներին, այնտեղ տոկոսադրույթներով, մի տարվա կտրվածքով, երկու տարվա կտրվածքով աճում է տոկոսադրույթը, ուրեմն ես պետքին կարաչարկեի հետևյալը, որ սահմանեն իրենք ամսվա վճար հաստատագրված, որ կարծում են բոլոր անհատացու վարորդներն էլ ուրախ կլինեն վճարելու ու վճարել։ Ուրեմն մտածեի հետևյալը, պետքը չունի բավարար օպերատիվ ռեսուրսներ, որպեսզի կարողանա վերահսկի այդ ոլորտի դաշտը։ Ես ամենալավ տարբերակն եմ գտնում, ամենալավ ուրեմն միջոցը, որ իրենք նստեն, եթե իհարկե կհասնի իրենց այս ձեր պատրաստած ռեպորտաժը, կհասնի իրենց դիտելու, ուրեմն սահմանեն ամսվա վճար, ինչպես եղել են արկինում, և բոլորս մեծ ուրախությամբ կվճարեն իրենց սահմանված վճարը։ Վերջի վերջում ես հասկանում եմ, որ առաջի անվտանգության երաշխիքն է։ Ես կասեմ, ես քանը, իսկ մնացածը իրենք եթե ունեն ինչ-որ լուրջ ծրագրեր, որ վերաբերում է հատկապես տաքսի ծառայության ոլորտին, ուզում եմ իրանք կարող են մշակել։ Իմ առաջարկած տարբերակը ես կարծում եմ լավագույններից մեկն է։ Ես խոշակարում մարդ, ինձ իրենք իրենց մշակված օրենքով կամ որոշումով ասում են, որ հեռախոսով մի խոսքով բերեք ծրագիր քաշեք, իմ հեռախոսը սա է, չափսեք, ես ես հեռախոսով ոչինչ չեմ կարող անել, եթե հեռախոս, ես սա ընդունում եմ որպես կապի միջոց, մարդիկ կան, որ իրենց աշխատանքը բնականաբար հեռախոսով է, շատ-շատ մարդկանց գիտեմ, որ մարդիկ նույնիսկ աննան զրուցելուց աշխատում են իրենց հեռախոսով, բայց իմ տարիքը չի, որ ես նստեմ, հիմա սովորեմ, և հետո առ այսօր ես չեմ կարողանում համակերպեմ սենսորնի հեռախոսների հետ, սա իսկ լիարժեք բավարարում է, որպես կապի միջոց։ Իսկ ինչ վերաբերում է աշխատանքին, իրենք ամեն պատվերից հեռախոսով պետք է ես չգիտեմ փոխանցել, որ պատվեր եմ նորից եմ կընդնում, որ դաշտը անվերահսկելի է, իրենք չեն կարող, չունեն այդ ռեսուրսները, իսկ կան միջոցներ, որ ես օրինակ ասեմ, ունեմ 2-3 հաճախորդ կամ կարող եմ ցանկացած դեպքում իմ մեքենայի նշաններ անել, լույսներ լանջատել, ասենք դուք իմ հաճախորդն եք հիմա հանդիսանում, իրենց արգելելու դեպքում ես կասեմ զանգեք իմ հեռախոս համարին կմոտենամ, հետևաբար ինձանից բյուջե ոչինչ չգնաց, կխնդրեմ իրենք լուրջ վերաբերեն այս հարցերին, այսքանը կարող եմ ասել, եթե դուք ուրիշ հարցեր ունեք խնդրեմ կարող եմ պատասխանել։ Ներկայումս կառավարությունը, այսպես ասած, կարծես թե անհատացիների հանդեպ այդքան էլ լավ չի տրամադրված, մասնավորապես օրինակ Զվարթնոցի ցուցանավարտարանում արգելվում է անհատացի տաքսուվարորդների աշխատանքը, խոչընդոտվում է, նրանց նույնիսկ թույլ չեն տալիս քանավակային բռնելիս ներս մտնել, ըստ ձեզ ինչի մասին է սա վկայում, ինչ է այս քայլը դիմանալը։ Գիտեք, հարցը բավականի գլոբալ պատասխան ունի, ինչ վերաբերում է օդանավակայանում անհատ տաքսի վարորդներին, նրանք երևի թե նախապես համաձայնության են գալի կամ տուրիստների, նոտա երկացիների նկատմամբ երևի թե ճիշտ չեն վարվում, իսկ մեր պայմանները դա բոլորին այլ է, ես կխնդրեմ, ես կարող եմ նույնիսկ ինտեղը նշել, որ եթե ունեն
norից եմ կրկնում աշխատակիցներ, որոնք կարող են տեսնել, թե այս խնդրեմ, մենք կանգնացեք հրապարակում, այնտեղ մարդ կա, ես մոտեցա, խոսեցնում եմ իրեն և ասում եմ ամբողջ օրվա ընթացքում ես ընդամենը երկու պատվեր եմ կատարել։ Yandex online ծառայությունը բնականաբար հակել է ամեն ինչ։ 3 տարի առաջ, 4 տարի առաջ ես կարող եմ վստահաբար ասել շատ լավ է, բայց հիմա չկա, հիմա մեզ մոտ գալիս են օրվա այն պիկ ժամերին, երբ որ Yandex-ի գինը մոտավորապես ասենք վերցնենք A կետից B կետը կամ կենտրոնից Բանգլադեշ 2800 դրամ, 2600 դրամ, այդ դեպքում ուրեմն քաղաքացին մոտենում է, իրենք են առաջարկում 2000 ռուբլի բանակ Բանգլադեշ, այդ տեսեք տարբերությունը, այդ ժամանակ նոր որոշ շարժ մեզ մոտ լինում է, այլապես օրվա ընթացքում մենք մեծ մասը կանգնած ենք անցկացնում, մեծ մասը սպասում ենք, թե ուրեմն հիշենք մեծ Լոռեցու գիխորը ստեղծագործությունը, այն տպավորությունն է, որ մենք ասում ենք էստի համեցեք, էստի համեցեք, այսպես չի լինում, էլի կխնդրեմ ավելի օբյեկտիվ, եթե սա կհասնի, էլի եմ ասում պետքի աշխատակիցներից որևէ մեկին, ինչու չէ նաև նախագահին, թող ես հարցերի դա ուշադրություն դարձնի։ Այսինքն վերահսկողությունը այն աստիճան չկա, այն աստիճան բացի թողի վիճակում է, որ Yandex-ը կարծես թե ամբողջ ոլորտը վերցրել է։ Միանշանակ բոլորը Yandex-ի ձեռքում է, ինչի մասին է խոսքը։ Վերջերս այդ օնլայն տաքսու վարորդները, նույն Yandex, նույն Gigi, այսպես բունտ էին կարծես թե հայտարարել, նշելով, որ եթե ուղևորը պատվեր է գրանցում, պետք է տան զբաղված, ինչը ավտոմատ կերպով կարծրացնի պահանջարկը, հնարավոր կարծանա նաև գները։ Գիտեք, ես անտեղյակ եմ, այդ ոլորտից, ավելի ճիշտ այդ խոհանոցից, չեմ կարող հստակ պատասխանել ձեր հարցին, այնտեղ ինչ է կատարվում, ոնց են աշխատում, ինչքան տոկոսադրույքով, չգիտեմ, բայց կան ծանոթներ, որ աշխատում են, բողոքում են պատվերը կասեցնելու վերաբերյալ, որ մարդիկ խցանումներով հասնում են տեղ, պատվիրողը իհարկե փոխում է, կան դժգոհողներ։ Բայց այդ վարորդները կարծես թե միշտ խոսում են միայն իրենց իրավունքներից, բայց երբեք պարտականություններից կամ երբեք չեն խոսում նաև ուղևորների իրավունքներից, տեսեք, այս գները բարձրացնում են իրենք, նշելով, որ դա անում են ծրագրային մանիպուլյացիայի դեմ, որպես հակազդող քայլ Yandex-ի, բայց դա արվում է ուղևորների գրպանի հաշվին, ինչ պիտի դրա համար պատասխան տա այսպես ասած ուղևորը։ Ուրեմն գիտեք, ես պետք է ցավով պատասխանեմ այդ հարցին, ինչի ամբողջ աշխարհով մենք գնում ենք գլոբալ թանկացումներ, այդ նույն բանը և Ամերիկայում, և Անգլիայում, դուք էլ հավանաբար ծանոթներ ունենաք, մտերիմներ ունենաք, որոնք ապրում են արդ երկրներում, ցավոք սրտի մեզ մոտ էլ է ասել այդ վիրուս ասեմ, այդ հիվանդությունն ասեմ, բավական է մի բան տեսնեն, ինչ է կատարում արդ երկրում, հաջորդ օրը մեզ մոտ դա պետք է լինի։ Ես ինչի եմ նշում ցավոտ, ցավոք սրտի, որովհետև Եվրոպայում է շատ-շատ կան արժեքներ, որ ընդհանրապես մեզ մոտ դրա վրա ուշադրություն չի դարձվում, և ասեմ ավելին, որ այնտեղ քաղաքացին ապահովածը և ուրեմն քաղաքացուն աշխատում են բոլոր միջոցները տրամադրեն, որպեսզի նա ինչ-որ կերպ իր կյանքը համարի բարեկեցիկ, բայց դեռ այդ բարեկեցությունը ես եմ տեսել։ Ես որ թոշակառու մարդ եմ, մինչև հիմա ես աշխատում չեմ կարող, որովհետև իմ սոցիալական վիճակը այնպիսին չի, որպեսզի ես ինձ թույլ տամ եվրոպացիների նման աշխարհով մեկ շրջագայություններ անեմ, կրույզների դուրս գամ, դրա համար այսօր ամեն ինչը վերցնենք, այ հիմա մենք ձմեռամբուտին ենք, գազը, լույսը, ջուրը, բնականաբար այդ բոլորը մենք պետք է կարողանանք վճարել, որպեսզի մենք տաքանանք,
որպեսզի մենք լույս ունենանք։ Ցավոք սա այդ բաները չկա։ Կան բաներ, որ վերցնում են եվրո, այ Եվրոպայում այսպես է, Եվրոպայում այնպես է, այսպես է, բայց հարգելիս, եթե դու մատնանշում եք Եվրոպայում այսպես է, ուրեմն դու հալի եղեք, այստեղ գոնե մոտեցնեք այդ ուրեմն նշաձողին։ Սա կարող եմ ասել։ Իսկ օրինակ տեսեք, շատ ուղևորներ դժգոհում են տաքսի վարորդների պահանջից, այսինքն վատ վերաբերմունք, կոպիտ խոսք, այս մասով ինչ ասեք, ինչպես, ինչ պետք է արվի, որ այդ համակարգը այսպես վերափոխվի ու ավելի լավ։ Ուրեմն գիտեք, ես ես կասեի հետևյալը, դա արդեն վերաբերում է մարդանհատին, մարդանհատին, եւ դուք ինձ տանում եք ուրիշ տեղ, ասեմ ցավոք սրտի այսօր մեր մոտ, ես ներողություն, բայց ասեմ հանգրագիտությունը մասնակապատվությունը, ինչի որովհետև հանդիպել են այս ուղորներ, հանդիպել են, որոնց անգամ ես զրուցի եմ բռնկվել, բռնվել, եւ ուրեմն համալսարանի ուսանողներ, ինստիտուտի ուսանողներ, հիմանալով ինչ ֆակուլտետում են սովորում, մի քանի հարցեր եմ տվել եւ իրենց հարցերին չի բավարարել, բացարձակ։ Ես նույնիսկ ափսոսանք եմ ապրում, որ այսօր հեռուստատեսությամբ, թե բոլոր ռադիոընկերություններում գրեթե համատարած բանույթն է կրում, որ մենք հերվացել ենք մեր ոսկեղենիկ հայրենից։ Հետևաբար մարդը չունենալով համապատասխան կրթություն, բնականաբար ինքը ապրելով ուրեմն այսօրվա ոնց ասեմ, այն խարոշի կյանքով բոլորի հետ թույլ կտա վարվելու այդպես, բայց դա էլ եմ ասում, մարդ անհատից է։ Ես ունեմ ուղևորներ, դասախոսներ, ուսանողներ, վերջի վերջո ուղևոր, էական չի դա, մենք միշտ գրեթե բանավեճում մեջ ունենում, որովհետև ասենք ինձ համար շատ ցանկալի եւ շատ հաճելի է աշխատել, ես դա աշխատանք եմ համարում, կամ չունի, ես տաքսու վարորդ եմ ուղևորել, դա համարվելով իմ աշխատանքը, վերափոխելով հանդերձ, շատ-շատ բան ես իրենց եմ անում, շատ-շատ բան ինձանից եմ անում, եւ ես ձեզ ասեմ, ինչ կա իմ գլխում այդ պարունակությունը, ես մեծ սիրով աշխատում եմ դատարկ եմ երիտասարդների առջև, որովհետև տեսնում եմ շատ-շատ բաներ իրանք չի գիտեն, մեր հայոց պատմությունից, մեր մշակույթից, մեր ճարտարապետությունից, վերջի վերջո կարող ենք անվերձրուցել շատ-շատ թեմաների շուրջ, այնպես որ տաքսու վարորդներից ոչ բոլորն են, որ կարող եմ ասել, կիրթ իրանք պետք է էությամբ լինեն, պատկերացնում եք այդպիսի, ամեն ինչ չի, որ կարելի ասել ուղևորին, ամեն ինչ չի, որ ուրեմն ամեն ինչ չի, որ սահմանափակվում է դրամաշրջության մեջ, ասեմ, որովհետև լսել եմ դեպքեր, այս վերջերս ասած մի չոր բանի մասար դերասանով, թե երջում որ է, ամեն դեպքում չի կարելի, չի կարելի, ինչպես ասում են, միշտ գնորդը ճիշտ է, ուղևորը ճիշտ է, կան մեզ ինձ հետ էլա պատահել դեպքեր, որ այդ նույն ուղևորներից թափթփուկներ, որ ինձանից անգամ գումար են տարել, անգամ էլեկտրաշոկ են տվել, հարբածներ են լինում, որոնք դու լավ չես քշում, չի ես քշում, այսպես բան է կարելի։ Խոսեցինք այսպես ասած Yandex-ի կարծես թե ոլորտը վերցնելու մասին, ինչ պիտի անի կառավարությունը, ինչ հստակ քայլեր անի, որ դաշտում չլինի այսպես մենաշնորային վիճակ։ Դա անվերահսկելի է։ Այդ հարցը կառավարությունը հավուր պատշաճի չի է կատարում աշխատանքը։ Գիտեք, կառավարությունը, կառավարությունը չի կարելի մեղադրել, որովհետև այդ վերային դեպքում
հիվան, եթե պետությունը ունի պետական սեկտոր եւ մասնավոր սեկտոր, ոնց ուզում ա լինել, ռիկուպները կլինեն, որքան էլ որ ռեսուրսները բավարար են, միևնույն է դա անվերահսկելի է, ինչի մասին է խոսքը.